Նախկին իշխանության բոլոր ներկայացուցիչները վերջին շրջանի process-ների արդյունքում նաև ընտրությունների մասնակցության իրենց հայտարարություններով ամեն ինչով, ինչով որ հնարավորություն ունեն, ուժեղացնում են Նիկոլ Փաշինյանին եւս իշխանությանը։ Ես հայտարարել եմ պաշտոնապես, որ եթե նրանք մի կողմ քաշվեն, այս իշխանությունը կպարտվի ընդհանուր, ինչու որովհետեւ այդ ուժերը շատ լավ գիտեն իրենց ակտիվության արդյունքում մեր ժողովուրդը ավելի շատ ձայնագնալու տա այս իշխանությանը, որ իրանք չգան։